Ժողովուրդս բարևներ, նաև սենց վիդեոներ հազարից մեկ եմ անում ձեր անգամ։ Короче, մենք էս բատոնց փակեմ։ Ժողովուրդս приветики, это Дарсик, опять же ժողովուրդս ես եմ, կցույց տամ իմ համակարգիչը, այո, օպերատոր можно показать, да։ Այո, ժողովուրդս, ես իմ համակարգիչն եմ, կխնդրեի սենց բարձրանեք վերև, այո, ժողովուրդս, պրոֆեսիոնալ մարդիկ են ինձ կա։ Короче, всё, հետ գնամ։ Короче, ժողովուրդս, ես վերջապես ինձ Նոր Համակարգիչ, ժողովուրդս, ու ինքը հզոր չի, ինքը գերհզոր է, ինքը հզորից գերհզոր, короче, թույն։ Ու ժողովուրդս, կուզեի երկու խոսքով ասեի նախ որ դիցեմ առել համակարգիչ, ես առել եմ ժողովրդս նոթեյեմի, իդեալ սա գովազդ չի ոչ մի կարգի, բայց իրեն գիտեմ որ իմ վիդեոներն են, ձեզ բարևներ, այո, вот, թույն, ու ժողովրդս կուզեի առաջինը խոսեի վիդեոկարտայից, հենց ակ ցույց տա ժողովրդս իմ օպերատորը ձեզ իմ վիդեոկարտան, ցույց տուր սա վերևից ներքևը, вот, короче, ժողովրդս իմ վիդեոկարտան RTX 3060-ը 12 GB Կոնկրետ այս պահին ամենը որ սրան կոնկուրենտ չկա 30-60-ների մեջ, պարզա 70 ավելի լավն է։ Вот, ինքը RGB է ժողովուրդս, եմ սրանից վերջի գոյություն չունի RGB 12 GB ինձի հետ։ Вот, ինքը ժողովուրդս այսինք 3 հատանու, ну 3 ձևով է, 3 հատիկ։ Այո, վենտիլյատորով եթե можно так, վենտիլյատոր։ Այս ժողովուրդս, ну, հետը կապված բաները, այո, նույնիսկ լույս ժողովուրդս է, վերջի ժամանակները ինչքան որ դուք գիտեք, ես ինչ առնում եմ ձեզ պետք է ինք լույսով է, եկեք ցույց տամ, այս իմ պոպիտը չի, նայեք, վերցնենք ժողովուրդս մեջ այս բաները, հետարի այստեղ տանում, ու ժողովուրդս, նո այսի նախ ստեից կանգնացնենք, սենց կանգնացնենք, մենք ժողովուրդս այսպես կանգնացնենք ու մոտորը սենց երևում իմ ռաբոչը место, այո, ու այս նոթբուք ժողովուրդս ինք շատ լավն էր, այո, ես իմ առաջի վիդեոների հերքես ճանապ չեմ նկարել, բայց բավականին վիդեոներ նկարել եմ այս նոթբուքով, ու բրատանչկի ժամանակն եկա, որ մենք նրան փոխենք, ու դյադը պետա, գրեք ժողովուրդս, հեսա ես կվերցնեմ իմ նոժնիցը, ինչ? Չստեր դերևաց։ Հոտ, это всё поколобано. Так. Դինչ ուծս, ես կվերցնեմ իմ գազան դանակը, այո, շատ սուր է, բայց ինքը ջարդված է, ծերեմա։ Короче, գրեք ժողովուրդս, ես նստեմ, դու եք հրատուխաներս, всё։ Okay, եւ հիմա ժողովուրդս, ես կկանչեմ թույն մարդու մասնագետի, որ ինքը կբացի իմ կոմպը, արի, տաղանվարի, դիտե, արի, ես ժողովուրդս, արի, Хорошая закопана татիկովարը։ Как շմոտիկ դեր բարածես։ Մենք մեծին ենք ցարել եւանք։ Всё, այստեղից այսպես գծի։ Давай, да. Մենք կուշ կոմպը չխաղես։ Всё, ապրես, всё, բարակարած դաս, пока։ Всё, դեք շուտ, всё, այս մասը բացված է, իսկ հիմա մենք ստեղից բացենք դրան։ Ոայ, балнуюсь, братанчик։ Ապա լայք դրեք, բաժանորդագրվեք, գիտեք խի։ Просто так. Որը մինչև ամսի 30, хотя видео դուք եմ վախտեք, ոչ բաժանորդագրեք ժողովուրդս ողնենք մինչև մյուս ամսվորոշ դառնան 30,000։ Մենք շատ քիչ եմ մնացել։ Так, всё։ Համերս, ժողովուրդս էս ամենը ստեղից առանք։ Оператор, иди сюда, братуха. Oh my god, ինքը ժողովուրդս այսպես երևում։ Եկ, հիմա ես ժողովուրդս կփորձեմ իրան բարձրացնել, չգիտեմ իհարկե ոնց պետք է անեմ, այդ մոտավոր հասկացա։ Ես ունեմ կդնեմ ժողովուրդս այստեղ։ Ու կոմպը կդնենք ժողովուրդս մենք սրա վրա, ոչ այո, չոտի սա լինի։ Եկեք բավականից։ Օպա։ Nice. Всё, да, я вижу, что скоро, в принципе, мы берем танк, чуть-чуть мерки, диван, катарик, возьми катарик. Ага. Всё. Ну, хотя чем тут коробка не отчагаем? Айо. Без рук здесь ну хотя же это коробка не идёт на печь. Ах, ну хотя же чахать тут есть моментные лимиты, если сидишь пара. Я не подзнак, да знак качек. Журтс, всё, архитектор делать, надсуйстер, просто журтс. Айо. Айо. Համակարգիչ մերթույն։ Так, короче, всё, արստեղ կանգնի։ Հիմա ժողովուրդս նայեք ինչ են կանում, մենք իրան ոնց պետք է դնեմ, ну, այսինքն ոնց հասկացա, չէ՞, պետք է դնեմ։ Դիվար վայթն է սենց դնեմ։ Всё, հիմա նայեք ինչ եմ անում։ Ես իմ նոթբուք ժողովուրդս ստից անում եմ ու կոմպը դնենք ստեղ։ Ու եք ստեղ ադերվելով, ջոգիր, մինի ռոմտորչիկ, nice։ Всё, ես դնենք ու ճանքի չստացվի։
Դյադի Պետյա, նայք, խնդրեմ ժողովուրդ, արդեն ամենից սիրուն պատրաստ է, ու ժողովուրդ, նայք ինձի, այս իմ ձեռքերով, ես էսի պոկեմ, չմտզեն է։ Oh my god, մի ձեռով, ես էսի կարևոր է։ Արա գիտես չէ, նո մեկ էլ ժողովուրդ դեմը կա, ես պոկեմ, մաչել կարոչ գավերը, ու այս պահի ժողովուրդ դու հասկանում ես Ձեզի զուր չի որ դու չժամ լիքը 4 նստած վիդեո ես մոնտաժ անում նկարում եմ որտեղ ժողովուրդ Գազանիկ դա չէ хороший братуха Դե ինչ ուծես մենք հիմա կերցնենք ու կասենք որ սիրին միանա հա просто դիմ հրացու Ладно սկնոկը ուծես ու ես կնոկեն կսխմա հոպա Դե ժողովուրդ սաղ միացավ ինչպես միշտ ասած Давай, братан, чё? Вот, уже вот это. Այս կնոպկեն սխմեմ ու դուք պրոստը եկեք Next է Ասենց պահի, խնդալու կլնի ինչ խաս չմիանա Oh my god Короче, Ты все делать, арам газон сделать, вы хороший, инքը, короче, ես մոկը վերցնեմ օպերատորի մոտից այս սախսիրուն բանը ու короче ժողովուրդ ես ասած էի կասեմ իր խարակտերիստիկաներ կոմպը արդեն միացավ Պետյա короче ժողովուրդ ինքը водяной охлаждениеով է ցենց ցույց տամ այս ժողովուրդը водяной охлаждение-ն այսինքն ինքը ջրով է աշխատում այս ժողովուրդը GeForce RTX-ն է, այնտեղ ժողովուրդս մեր պրոցեսորն է ու ժողովուրդս դավայ ես ձեզ ասեմ խարակտերիստիկաները ուրեմն վիդեո կարտա RTX 3060 12 GB Ջրային охлаждение, դա ֆիրման չեմ հիշում, բայց դա կարևոր չի պրոցեսորը i9 12-րդ բակալեն դրանց վերը ոչ մի մանգոյություն չունի կոնկրետ այսպես ժողովուրդս 32 GB բան, это OZU Вот, բայց եւս երկու հատ էլ բան եմ պատվիրել 16, որ 4 հատ լինի ու դառնա ընդհանուր 4 պատոկով 64։ Դից ավելի ճիշտ էր։ Ու как бы ինչ կարամ ասեմ, այսքանով այս մեր թույն բանը կավարտվի։ Вот, մեր կոմպուտերը այսպես գեղեցիկ ձեզ պրոստը ես ինչ կարամ ներսորվանից հետո ասեմ, արեք այն ինչ որ ձեզ դուր է գալի, լսեք ոչ մեկի, ոնց որ ես։ Ես ժողովուրդ ես սկսեցի YouTube ալիքը ոչ մեկի չէր հավատում, իսկ հիմա սաղ ինձի Ջոգի, короче, չխորանամ ժողովուրդ, просто հիշեք ու արեք այն ինչ ձեզ դուր է գալի։ Вот, ոչ մեկի մի լսեք ձեզի Պետյա։ Ու ձեր մոտ ամեն ինչ կստացվի, ես որ ձեզ հավատում եմ։ Ձեր դարսի կապերը ձեր սիրելի։ Ձորվանից հետո մեր կոնտենտը այսքանից դառնում է այսքան։ Հիշում եք, վախտին այսքան էր, բայց արդեն ժողովուրդ, մոտավոր այսքան կա ու գնալով աճում է ձեր դարսիկը։ ու իր գազան համակարգիչը, որը գնել եմ նոութեմից, ձեզ բարևներ։ Կստացի, այո, այնտեղ համագործակցության համանից կարող զանգեք, համարեցում եք, բան, ես մեծ աճույքով։ Դու ինչ, ձեր դարսիկը ու իր համակարգիչը։ Հեշոքի ես ձեզ կասեմ։